Լևսիր, Ֆրանսիայի հրապարակում եք, մեզ հետաքրքիր է որպես ֆիլմում խաղացած եւ գործող վարչապետին մարմնավորած անձ, հիմա այստեղ ինչ մտորումներով եք կանգնած։ Ինչ մտորումներով, որ բոլոր մտածող ու գիտակցող հայերը, որ պետք է թուրքի կոշիկ լիզող իշխանությունը հեռանա, գնա վերջապես սկսենք գոնե ինչ-որ արժանապատիվ կետից կառուցել նորից մեր երկիրը։ Կա այդ հույսը, որ այս անգամ կհաջողվի։ Դե սա իմ կարծիքով վերջի շանսն է, եթե սա էլ չհաջողի, չգիտեմ, պետք է ուղղակի խելագարվելու բան կլինի, սա իրոք վերջի շանսն է, միակ հույսն է, թուրքերին, ներքին թուրքերին քշելու ես երկրից։ Հիմա ասում են, որ մտավորականները թմբիրի մեջ են, չեն գալիս հրապարակ, չեն խոսում, համաձայն եք այդ մտահոգությունների հետ։ Ես ստեղ բազմաթիվ համ դերասաններ եմ տեսնում, համ արվեստագետներ եմ տեսնում, որ միացել են այս շարժմանը, սա ինչ-որ կոնկրետ անձի կամ կոնկրետ կուսակցության կամ կոնկրետ շահի պայքար չի, սա մեր պետականության պայքարն է, ու յուրաքանչյուր իրան կարծում եմ հարգող արվեստագետ են մարդիկ, ովքեր ում խոսքը որ արժեք ունի, ում խոսքը որ լսելի է, պետք է ստեղ կանգնած լինեն։